Հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, ես շատ ուրախալի լսում եմ բոլոր ելույթները եւ ուսում եմ մի քիչ ձեզ հիասթափեցնել։ Հիմնական քննարկվող հարցերից մեկը պատգամավորների կողմից բարձրաձայնված դա 14 տարեկանից բարձրին թույլ տվություն տալն էր, որ տեստավորում անցնեն առանց ծնողի համաձայնության։ Կներեք, որ հիասթափեցնում եմ ձեր բոլոր փորձերը ինչ որ մի ձևով դա տարբեր միտումների եւ այլնի հետ կապելու։ Տվյալ դրույթը 10 տարուց ավելի գործում է։ Գործող օրենքը կարդացեք, գրված է, ֆիքսված է, այդ դրույթը մենք որևէ բան չենք փոխում, հարգելի պատգամավորներ, այդ կետի հետ կապված։ Այդ մեկ, մյուսը ինչ կապված է, Տիկին Հովսեփյան, ես գիտում եմ, որ դուք ջատագովն եք, նախկին ձայի կանխարգելման կենտրոնի, բայց այս նախագիծը, որ ներկայացված է, որևէ կապ չունի դրա միացման կամ չմիացման հետ, որովհետև օրենքում ֆիքսված չի, թե ձայի դեմ պայքարի հանրապետական կենտրոնը ինչ իրավական կարգավիճակով է։ Դրա համար էլ մենք արդեն որոշում ենք ընդունել ու միավորել ենք։ Եվ դա, ես ինչպես նշեցի, կապված է նրա հետ, որ մենք ինտեգրում ենք ձյայի, միավ ձյայի հագացման ծառայությունները մեր առողջապահական համակարգի մեջ։ Եվ հավատացեք, դա ամենալավ արդյունքն է տալու մեզ։ Եվ ես պարոն Զեյնալյանի հետ համաձայն եմ, պարոն Զեյնալյանը նշեց, որ գուցե ընդհանրապես օրենքը պետք է մենք պատրաստենք համատեղ աշխատանքային խումբ ստեղծել, պարոն Զեյնալյանը դա լիճում չի, բայց հուսով եմ լսում է, որ մենք կարող ենք հատ-հատ հոդվածներով անցնել հասկանալ, որ դրույթն է այսօր պետք պահպանել կամ ընդհանրապես ուժը կորսա ճանաչել, որտեղ դուք ճիշտ եք, պարոն հարգելի պատգամավորներ, մեր համար էլ կարևոր չի արդեն միավձյա, էլ էլ խնդիր չի մեր համար, այսօր կովիդը խնդիր է, բայց միակ ձյալ խնդիր չի, որտեղ մենք ունենք բուժում, մենք ունենք տեստավորում, մենք ունենք ծառայություններ հիմնադրված, խնդիր այն առումով, որ պետք է ինչ-որ մի ձևով քրեականացնել, խտրական, այո, հարգելի պարոն պատգամավոր, եւ պետք է դիմակ անպայման կրել, հակառակ դեպքում, եթե մարդուն վարակեք կովիդով, այդ ավելի վատ կարող է հետևանքներ ունենալ, քան թե եթե միավոր մարդու նկատմամբ դուք ուզում եք հիմա սահմանափակումները պահեք այդ խտրական վերաբերմունքը։ Տիկին Հովսեփյան, ես պատրաստ եմ անձամբ ձեզ հետ հանդիպում կազմակերպել միավոր ապրող անձանց հետ, երբևիցե հանդիպել եք այդ խմբի հետ, խոսել եք ինչ խնդիրներ իրենք ունեն, չեն բարձրաձայնել, այս խնդիրը իրենք են բարձրաձայնել, իրենք են ասել, որ այս դրույթի պատճառով իրենք վախենում են դիմեն բժշկի, որտեղ կարող է քրեական հետապնդումների տակ ընկնեն։ Բայց կազմակերպեմ ձեզ հարմար օր եւ ժամ, կազմակերպեմ հանդիպումը, քննարկեք իրենց հետ, հասկացեք իրանց խնդիրները, օգնեք իրանց, անպայման կազմակերպելու ենք, այսքանը։ Շնորհակալություն։ Տիկին Նանուշյան, որ ասում եք տողարտող պատրաստ եք քննարկել, ես զարմանում եմ ինչու մինչև հիմա արված չէ։ Հանձնաժողովի հետ այս աշխատանքը։ Ժողովը ներկայացրել է մի քանի առաջարկներ, որոնք որ ընդունվել են ու փոփոխված տարբերակը ներկայացվել է։ Ուղղակի պարոն Զեյնալյանը նոր ամբյոնից հնչեցրեց, որ գուցե օրենքը պետք է ընդհանրապես չեղարկել, ես էլ պատասխան առաջարկում եմ համատեղ նստել, հաթաթ քննարկել, թե որ հոդածը պետք է կամ ընդհանրապես պետքի։ Շատ լավ, շնորհակալություն ձեր համագործակցության համար։ Հարցի քննարկումը ավարտվեց։ Խնդրում եմ լռություն դահլիճում։ Հարգելի խորհրդարան, քննարկում ենք ազգային ժողովի պատգամավորներ Արտակ Մանուկյանի եւ Բաբկեն Թունյանի կողմից ներկայացված բանկային ավանդների ներգրավման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Արտակ Մանուկյան։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի խորհրդարան, այս օրենքի նախագիծը, որը որ մենք դրել ենք շրջանառության մեջ իմ գործընկերոջ հետ, դեռևս դրել ենք շրջանառության մեջ հոկտեմբերին, ինքը հետևանքն է մեր կողմից, նաև ձեր կողմից հավանություն արժանացած, այսպես ասած, ֆինանսական հաշտարի եւ 300 000 դրամների գանձման ինստիտուտի որոշակի օրենք թույլացման։ Գիտեք, մենք